Տեսեք, դուք ինձնից շատ գիտեք, ես անգամ դա էլ չգիտեի։ Ժորժ ջան, մի հատ բան ասեմ, էլի 2019 թվականից հանրային տարբեր պաշտոններ եմ զբաղեցնում, երևի 10 անգամից ավել եղել է տարբեր ընթացող քրեական գործեր, իրավապահների գործողություններ, հարցեր են տվել, միշտ պատասխանս նույնն է եղել ու չեմ կարծում, որ երբևէ փոխվի։ Ընթացքում քննության գտնվող գործ է, ենթադրում եմ, որ ինչ-որ գործողություն է կատարվել ու մարդկանց անմեղության կանխավարկածներ հորդորում եմ չխախտել, որտեվ անձը համարվում է մեղավոր, երբ որ կա օրինական ուժի մեջ մտած դատավճիռ։ Երևի այսքանը, ավել բան չասեմ։ Ու որ ասում եք ավելի մանրամասնեք, պետք է իմանամ ինչ-որ բան, որ մանրամասնեմ կամ Բա ինչի է ձեր չմանրամասնեմ։ կուսակցության քաղաքական ղեկավարը մարդկանց անմեղության կանխավարկածը շատ հաճախ խախտում։ Թալանչի, մարդասպաններ անվանում մարդկանց, որոնց վերաբերյալ օրինական դատական որոշում Ես չկա։ Ես կարծում եմ, որ նախ վարչապետը բազմիցս հենց ինքը անմեղության կանխավարկածի կարևորության մասին խոսել է, եւ ես ընտրողաբար չէի մեջբերի իր խոսքերը, բայց քաղաքական հայտարարություններ, քաղաքական պաշտոնյաները միմյանց մասով, այդպես ես մտածում էի մենակ ներսն է այսքան բարձր լսվում, որ խնդրեմ կարող ասեք փակեն, խանգարում է ձայնը, էլի, բանը քաղաքական պաշտոնյաները հաճախ իրար վերաբերյալ քաղաքական սուր հայտարարություններ են անում, բայց մենք այս դեպքում քաղաքական անձանց մասին չենք Մարդասպան որ ասում են, դա սուր քաղաքական հայտարարություն է։ Ես կարծում եմ, որ դա էլ կարա տեղավորվի սուր քաղաքական հայտարարության մեջ, առավել ևս էլի եմ ասում, դա ընդհանուր առմամբ քաղաքական խոսույթն է եւ քաղաքական գործիչները իրար մասին նման բան հնչեցնում են։ Մի վայրկյան ես ավարտեմ, էլի, մի վայրկյան ես ավարտեմ, էլի։ Հիմա ձեր գործընկերն էլ ասաց, ինչու են կոռուպցիոն դեպքերը շատացել այն պայմաններում, երբ որ չկա դատավճիռ, ուրեմն ինքն էլ խախտեց, ու դուք էլ եք ուրեմն ամեն օր խախտում, ոչ միայն քաղաքական գործիչները, եթե դա խախտում է, բայց մի վայրկյան, դուք ենթադրաբար բառը չեք օգտագործել, ձեր գործընկերը չօգտագործեց, բայց թողեք ավարտեմ։ Տվյալ դեպքում խոսում ենք աշխատակազմի աշխատակիցների մասին, որոնք քաղաքական պաշտոն չեն զբաղեցնում, հետևաբար այն խոսույթը, որ իմ կարծիքով միգուցե տեղին է, միգուցե տեղին չի, բայց առնվազն դա քաղաքական խոսույթի տիրույթում է, իրենց դեպքում ինձ թվում է այդքան էլ պատեհ չի այդ տրամաբանությամբ մոտենալ հարցին։ Պարոն Գրիգորյան, Տիգրան Ավինյանը վախենում է լրագրողներից։ Տիգրան Ավինյանը չէ, լրագրողներից չի վախենում։ Բա ինչու եք այս ապակին, այս ժողովրդավարության բաստիոնը, այս մի քիչ իրար չեն հակասում։ Մի հատ բան հարցնեմ էլի, այսքան ժամանակ դուք նման խնդիր ունեք, որ ազգային ժողովում է, չէ, ոնց որ այդ օթյակում, որտեղ դուք աշխատում եք, էլի ապակի կա։ Հա, ինչի այնտեղ նորմալ, ստեղ աննորմալ։ Չէ, մա ուզում եմ հասկանամ, ինչ տարբերություն։ Այսինքն նա որ, չէ, չէ, ինչ, չէ, տեսեք, նախ ես ուզում եմ ասել, Առաջացել անհրաժեշտությունը։ Տեսեք, նախ ես առնվազն ես կարամ իմ մոտեցումը ասեմ, բայց ընդգծում եմ, սա իմ մոտեցումն է, ես նման որոշում չեմ կայացրել, բայց անկեղծ ասած այդ որոշման մեջ է ոչ մի զարհուրելի բան չեմ տեսնում։ Նախ վերադառնամ, ինձ թվում է, որ այն ինչ որ ի սկզբանե է, հա, ազգային ժողովում միշտ եղել է դա ու բոլորը նորմալ են վերաբերվել, երբեք դա որպես մամուլի ազատության սահմանափակում չի դիտարկվել, բայց դա նորամուծություն է, հիմա մեր մոտ նոր է դրվել, որ ի սկզբանե դրված լիներ, ինձ թվում է դա խոսալու առարկա չէր լինելու։ Մի վայրկյան, Ժորժ ջան, եկեք մի հատ բան պայմանավորվենք, էլի, ես ավարտեմ, դուք կարձագանքեք, այսքան ժամանակ չի եղել, չէ՞, արձագանքեք, տենց բանի տեղ չդնեմ, եկեք հարգալից շփվենք։ Հասկացա, այս հարցը հասկացել եմ հիմա։ Կոնկրետ այս դեպքում ես օրինակ նկատել եմ, որ երբ որ անցած անգամ ավականու անդամների միջև հրմշտոց սկսվեց, եթե չեմ սխալվում, ավականու անդամներից մեկն էր, որ այդ հատվածով անցում կատարեց դեպի, ոնց որ ոչ թե դռնով, այլ այդ հատվածով անցում կատարեց, դա մեկ, երկրորդը, եթերը լուսաբան չի եղել, այդպես բան, Արփի ջան, կարող է սխալ եմ հիշում, շատ բարի, շատ բարի։ Շատ բարի, դե հարցազրույց այնտեղ, դե չգիտեմ, ես տենց բան եմ հիշում, կարող է սխալ եմ հիշում, կարող է ավականու անդամ չէր։ Հա, հիմա հաջորդը, ժողովուրդ ջան, հիմա տեսեք, նիստը տեսա ձայնագրվում է եւ քաղաքապետը ինչ որ պահի կարող է որոշում կայացնել, որ նիստը պետք է այլևս չտեսաձայնագրվի, չպետք է հեռարձակվի, որովհետեւ հեռարձակման իմաստը, եկեք բովանդակային նայենք, ես հասկանում եմ, որ կարող է ձեր նյութերի դիտելիության առումով դա հետաքրքիր է, կարող է որոշ քաղաքացիների հետաքրքիր է, թե ոնց են մարդիկ իրար հետ վիճվում, բայց այս նիստերի հեռարձակման իմաստը այն է, որ քաղաքացիները իրազեկված լինեն նրա մասին, թե ինչ է քննարկվում ավագանում, ինչ որոշումներ են կայացվում, ինչ տեսակետներ կան բովանդակային։ Այս նիստերը չեն հեռարձակվում նրա համար, որ մեր ժողովուրդը տեսնի, թե ոնց են տարբեր ավագանիները ըստից մի վայրկյան, Ժորժ ջան, են չընդհատելու պայմանը, էլի, ինչպես են որոշ ավագանիներ, իմ կարծիքով, ավագանու համար ոչ վայել վարքագիծ դրսևորում։ Հետևաբար, երբ որ եթերը դադարեցվում է, եթերը պետք է դադարեցվի, ոչ թե մի հատ լինի քաղաքապետարանի եթեր եւ եւս 12 ձեր եթեր, օրինակ պայմանական թիվ եմ ասում, եւ մեկը դադարեցվի, մյուս 12-ը չդադարեցվի, այլ դադարեցվի բոլորը։ Եւ կարծում եմ նաեւ այդ նպատակով արվի, որպեսզի նաեւ վարագույրը կարենանք մի վայրկյան։ Չէ, ժողովուրդ ջան, իրավունքը, պարոն Գրիգորյան, տեղեկացված լինելու իրավունքը, այսինքն եթե ավագանու անդամները որոշել են միմյանց ծեծել ավագանու դահլիճում, քաղաքապետը որոշում է ուղիղ հեռարձակումը անջատել, բայց չի որոշում, որ քաղաքացին պիտի տեղյակ չլինի իր ընտրած ավագանու անդամը ինչ է անում։ Շատ բարի։ Կամ օրինակ նույն Նորքի թաղապետարանի դեպքը, եթե ուղիղ հեռարձակում չլիներ, լրատվականները ներկայացված չլինեին, երևի այդպես էլ հանրությունը չի իմանար ինչ է տեղի ունենում կամ ինչ արեց Նորքի թաղապետը։ Ներողություն եմ խնդրում, բայց կոնկրետ այդ դեպքով հանրությունը այդ դեպքի մասնակիցներից մեկից հանրայինորեն իմացել է մի հեռախոսային խոսակցության մասին, որը հանրային չէր։ Ես հիմա չեմ մեկնաբանում այդ խոսակցությունը, բովանդակությունը պատեհ էր, պատեհ չէր, բայց առնվազն այն ինչ որ եղել էր վարչական շրջանի ղեկավարի եւ կոնկրետ Արթուր Չախոյանի մասնավոր խոսակցությունը, ինքը դա հանրայնացրեց։ Հետևաբար այն, որ այդ պահին եթերը անջատվի, բայց ներսում հրմշտոց լինի, այնպես չի, որ հանրությունը դրա մասին չի իմանալու, որովհետև այդ, ներողություն եմ խնդրում, որովհետև այդ ավագանու անդամները ինչ որ պահի այդ դահլիճից դուրս են գալու, չեն մնալու այնտեղ եւ մեծ սիրով վստահ եմ ձեզ եւ մյուս գործընկերներին պատմելու են, թե ինչ են, ինչպես օրինակ լինում է ազգային ժողովի դահլիճում, այսինքն նշանակում է, որ մամուլի աշխատողների աշխատանքն է խոչընդոտում։ Շատ բարի, ես չեմ համարում դա խոչընդոտում, ես համարում եմ, որ ընդհանուր առմամբ մեր երկրում եւ դրա մասին ի դեպ ազգային ժողովի նախագահն էլ իր վերջին հարցազրույցներից մեկում խոսեց, որ ընդհանուր համապետական ազգային ժողովի եւ կոնկրետ դեպքում ոնց որ այսօր գործընկերներից մեկը ասեց քաղաքային պարլամենտի ընդհանուր մարդիկ հիմա վրդովված են եւ այս նիստերը շատ մարդկանց մոտ նայելու ցանկությունը բացակայում է։ Ժողովուրդ ջան, եկեք ճիշտը խոսանք, էլի։ Այսինքն ոչ մեկին մեզ այնտեղ նստած, ես երբ որ նստած այնտեղ նայում եմ, ինձ տհաճ է։ Եվ ես պատկերացնում եմ, որ հաստատ ձեր եթերը նայող քաղաքացիներին, մեր եթերը նայող քաղաքացիներին, ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում, հաճելի չի։ Հետևաբար մեր ասածը այն է, որ մենք տեսնում ենք, որ մեր հեռարձակումը նրա մասին է, որ քաղաքացիներին պետքա բովանդակություն մատուցվի, բովանդակային քննարկումներ, քաղաքային որոշումներ, ոչ թե ծեծ-կրտուկ, ոչ թե ղալմաղալ, ոչ թե, ներողություն եմ խնդրում, շուկայի մակարդակի բազար։ Եթե դուք դա ուզում եք լուսաբանեք, խնդրեմ, լուսաբանեք, բայց ոչ կապված քաղաքապետարանի այս դահլիճի հատվածի հետ։ Լուսաբանեք ստեղ, ասուլիս արեք, ճեպազրույց արեք, հրավիրեք հարցազրույցների եւ այլ, եւ այլ, եւ այլ, բայց մենք ուզում ենք մեր միանշանակ դիրքորոշումը մեր քաղաքացիներին պարզ լինի, որ ժողովուրդ ջան, մենք կողմ չենք այս բովանդակությանը, ներողություն, շատ բարի, ժողովուրդ ջան, ես հիմա պետքա երկար դետալների մեջ, ոչ, ես չեմ ասում մենք կռիվ անենք, ես ասում եմ, որ ցավոք սրտի, նորից եմ ասում, նորից եմ ասում, այսինքն դուք կարծում եք, որ մենք վերահսկում ենք ընդդիմության վարքագիծը, մենք, որ դուք մեզնից պահանջում եք, որպեսզի կռիվ չլինի, հիմա ես ստիպված պետք է ասեմ, որ այդ կռիվները ըստ իս հրահրվում են ընդդիմության կողմից եւ այլ, եւ այլ։ Մենք բովանդակային քննարկմանը հակված ենք։ Լավ, մենք հիմա բան, լավ, դուք ավարտեք, ես ասեմ։ Շատ բարի։ Խնդիր չկա, ես հարց եմ տալիս։ Չէ, բանավեճի է վերածվում։ Չի ցանկանում տեսնել։ Վստահ եմ, որ չի ցանկանում։ Հա, ոչ մեկին էլ դե հաճ։ Վեճերը լինում են հենց ձեզ հետ, ՔՊ-ի հետ են բոլոր վեճերը։ Ես չեմ կարողանում զուգահեռ լսել։ Որովհետև հանրությունը պետք է տեսնի, թե ինչպիսի իշխանություն եւ ընդդիմություն ունի, որոնք բովանդակային հարցերը թողած կարող են ազատություն տալ լեզուներին, բռունցքներին եւ մարմնի այլ մասերի։ Հետևաբար, հիմա դուք ասում եք, որ մամուլը դա չլուսաբանի։ Չլուսաբանի ինչի համար։ Մի արեք, չլուսաբանի, լավ։ Չէ, ես նորից եմ ասում, նորից եմ ես ասում, այն ինչ որ մեր քաղաքական վարքագծում մենք տեսնում ենք ինչ որ ռեֆլեքսիայի հիմք եւ ոչ պատշաճ ենք համարում մեր որոշ գործողություններ, երեք գործընկերներից մեկը ավագանու նիստում Նորքի թաղապետարանի հայտնի դեպքով իր գործողությունը կատարեց եւ ինձ թվում է այդքանով կարելի է թեման փակված համարել։ Բայց երբ որ դուք ասում եք, որ ամբողջ պատասխանատվությունը ինչ որ կատարվում է ավագանու նիստերի դահլիճում իշխանության վրա, արդար չեք։ որովհետև մենք հակված ենք կառուցողական քննարկմանը, մենք հակված ենք կառուցողական քննարկմանը, բայց կներեք, երբ որ օրինակ տիկին Փոստանջյանը իրան թույլ է տալիս կանգնի տեղից գոռա, զուգահեռ քաղաքապետին խոսա, մենք հիմա որ այդ մարդուն դուրս հրավիրենք կամ իր նկատմամբ ինչ որ բիրտ ուժ կիրառվի, կասեն ընդդիմությանը ճնշում են։ Ասում ես մի խոսացեք, այդ դա ընդամենը անդաստիրակ վարքագիծ է, ներողություն եմ խնդրում, դա քաղաքական ելույթ չի, դա քննադատություն չի, դա ուղղակի տարրական դաստիարակության կանոնների չպահպանում է, երբ որ մարդը քո հերթը չի խոսալու, կանգնում գոռում է, լայվ է մտնում, իր նիստին զուգահեռ իր սեփական նիստն է վարում, մենք դա չենք կարա վերահսկենք, մենք դրա համար ասում ենք ժողովուրդ ջան, մենք հակված ենք կառուցողական քննարկման։ Այսօր քաղաքապետը ասում է ժողովուրդ ջան, թեման աղբահանության արտոնություններն է, եկեք դա քննարկենք, մեկը ներողություն եմ, ես օրինակ բերեցի, ես ուղիղ բերեցի, չէ, որտեվ ասվեց, որ դե այնպես արեք, որ դա տեղի չունենա, ես անկեղծ ասում եմ, իշխանությունը միայնակով, ոչ գործադիր իշխանությունը, ոչ ՔՊ խմբակցությունը, ոչ Հանրապետություն խմբակցությունը չի կարա վերահսկի, որ օրինակ Մայր Հայաստան խմբակցությունը, ելով ունենք ընդ ազգային առաջընթաց խմբակցությունը, հանրային ձայնի գործընկերները ինչ վարքագիծ դրսևորեն, որտեվ այդտեղ բոլորը ավականու անդամներ են, Հանրապետությունը ասեցի։ Ասեցի ՔՊ-ն, Հանրապետությունը, ազգային առաջընթացը, ասեցի են ձեր գործընկերն է գլխով հանում։ Այդտեղ պատ է եղել, որը քանդվել է Մարությանի իշխանության օրոք, որ ում իշխանության օրոք։ Մարությանի, հա, շատ բանի։ Եւ լրագրողներին օրենքով ամրագրվել է, այդպես փոխանցեցին այն նախասրահի հատվածը, որտեղ իրենք աշխատանքներ Շատ բարի, դուք այդ նախասրահում եք այսօր, մի քիչ ձեր իրավունքները ոնց որ այլ կերպ է խախտվել, որ հա, որ մեր աշխատակազմի որոշ աշխատակիցներ տենց դահլիճում տեղ չունելու է, ձեր հետ են նստում։ Տեսել եմ ձեր փոստը։ Հիման վրա նաև իրավապահ համակարգն է գործ հարուցում, քրեական գործեր են դրանց հիման վրա լինում։ Հիմա օրինակ դուք դրանով նաև խոչընդոտում եք իրավապահ համակարգի աշխատանքը։ Ինչով եք։ Դուք ներողություն եմ խնդրում, մի վայրկյան, ներողություն։ Դուք ասացիք, Ժորժ ջան, դուք ձեզ հակասում եք։ Դուք ասացիք, որ անկախ ամեն ինչից, հենց նույն ավականու անդամները իրենք ամեն դեպքում ներսում ինչա կատարվում, տեսանկարահանում են, չէ՞։ Այսինքն փաստ է, որ դուք չտեսանկարահանեք, մեկը այդ տեսանյութերը, ներողություն, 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 դուք չեն։ Ես գիտեմ, ես գիտեմ, ես ասում եմ, հա, ես էլ Երևանի քաղաքապետի տեղակալ եմ։ Չէ, գործառույթը չեմ, ասում եք տեսանյութ եք խոչընդոտում, այսինքն պայմանական ինչ եք ասում, մարդիկ իրար այնտեղ կծեծեն, հանցագործություն տեղի կունենա, իրավապահները չեն իմանա, որտեղ մենք չենք նկարում։ Ասում եմ, չէ, իրավապահները եթե նման բան կլինի, կիմանան, որովհետև ավականու մյուս անդամներն են նկարում, բայց այդտեղ շատ մեծ տարբերություն կա։ Մենք, էլի եմ ասում, մեր դիրքորոշումը արտահայտում ենք և ցույց ենք տալի, որ ժողովուրդ ջան, գործող իշխանությունը, այն ինչ որ դուք տեսնում եք այս կադրերում, մեր սրտով էլ չի և մենք չենք կարծում, որ էս է այն բովանդակությունը, որը ձեզ պետք է մատուցվի և այն ինչ որ կախված է մեր մատուցման տեղեկատվական հոսքերից, մենք դրա կառավարում ենք և այնպես ենք անում, որ առնվազն մեր մասով ձեզ այդ տեղեկությունը հասու չլինի, ներողություն, ներողություն, դա ձեր որակումն է, որի իրավունքը ունեք, բայց եթե ավականու անդամը ընդդիմադիր համարում է, որ էդ է այն նյութը, որը պետք է մեր հանրությունը ստանա, թող հանի իր լայվով նկարի, թող մարդիկ դա տեսնեն։ Եթե դա ինքը համարում է, որ դա այդ նյութն է, դա իր որոշումն է, մերը չի։ Հարց տալ։ 3 ամիսներ անց ըստ էության քաղաքային իշխանությունները առաջին անգամ խոստովանեցին, որ ավտոբուսների ուղեվարձի թեր հավաքագրում կա։ Նախ ինչով եք պայմանավորվում 20-ից 30% ըստ քաղաքապետ Ավինյանի թեր հավաքագրումները, որն է սրա պատճառը ըստ ձեզ, և երկրորդ, դուք նախագիծ էիք ներկայացրել, որը կարծես տեղում դոփում է, չընդունվեց ազգային ժողովում, չքննարկվեց, որ փուլում է այժմ։ Շատ բարի։ Նախ ես կարծում եմ, որ այն պահից սկսած, երբ ավականու, ներողություն եմ խնդրում, գործակարգավարական խորհրդակցությունների ժամանակ շաբաթական կտրվածքով երբեմն, եթե օրինակ ներողություն եմ խնդրում, նիստ չի լինում, օրինակ քաղաքապետի բացակայության պատճառով երկշաբաթյա կտրվածքով, երբ որ այդ թվերը զեկուցվում են, իսկ դա սկսել է մինչև այդ բոյկոտային գործողությունները, հա, դեռ անցած տարի և շարունակվել է զեկուցվել։ Ինձ թվում է, այդ պայմաններում արդար չի ասել, որ մենք ինչ-որ բան փորձել ենք թաքցնել կամ նոր ենք խոստովանել և ըստ էության, երբ որ դու թվերը անընդհատ հրապարակում ես, ի սկզբանե հնարավոր էր այդ թվերը համադրելով, որ պարզ դառնար, որ կան թեր հավաքագրումներ, ներողություն եմ խնդրում։ Սխալվում եք, ուշադիր չեք հետևել, էլի եմ ասում, այն թիվը, որ ինչքան է հասույթը գնալով ավելանում եւ այլ, անցած տարվանից գործակարգավարական խորհրդակցությունների ժամանակ զեկուցվում է, ինչ որ պահի չէր զեկուցվում, հետո սկսել է զեկուցվել եւ երբեք չի դադարել զեկուցվել։ Իհարկե մենք պարզ հասկացել ենք, որ հնարավոր է թվերը համադրել եւ ֆիքսել, որ կա թեր հավաքագրում։ Ինչի պատճառով է թեր հավաքագրումը։ Թեր հավաքագրումը նրա պատճառով է նաեւ, որ մեր գործընկերները որոշ ժամանակ հորդորեցին ինչ որ քանակի մարդիկ ինչ որ քաղաքական տրամաբանությամբ սկսեցին չվճարել եւ հետո կարծում եմ այդ գործընթացը կարող ենք բոլորս արձանագրել, որ դադարել է որպես քաղաքական գործընթաց։ Այն ինչ որ ունենք մենք հիմա, դա ուղղակի անպատասխանատվություն է, դա ուղղակի առիթից օգտվել է, կներեք այս արտահայտությանս համար, որ մարդիկ գիտեն, որ դեռևս առկա չի որևիցե պատժողական վարչական իրավախախտման տեսանկյունից իհարկե մեխանիզմ եւ կներեք այս արտահայտությանս համար առիթից օգտվում են, չեն վճարում։ Որն է մեր գործողությունը եւ վերաբերմունքը այդ մասով, ինչպես դուք ճիշտ նշեցիք, համապատասխան օրենսդրական նախագիծ է մշակվել, որը ազգային ժողովում տեղում չի դոփում։ Հենց անցած շաբաթ մենք ունեցել ենք աշխատանքային քննարկում ազգային ժողովի գործընկերների հետ, որոնք որոշ հիմնավոր դիտարկումներ են անում, որոշ դիտարկումներ, որոնց հետ մենք համաձայն չենք, այսինքն այդ նախագիծը, ինչպես եւ բոլոր ազգային ժողովի նախագծերը, պատշաճ քննարկվում է եւ կարծում եմ, որ բոլոր մտահոգությունների փարատումից հետո կընդունվի ի վերջո ազգային ժողովի կողմից եւ այն քաղաքացիները, որոնք դրսևորում են այս դեպքում անպատշաճ վարքագիծ եւ իրենք իրենց են վնասում առաջի հերթին, որտեւ այդ իրենց վարքագծի արդյունքում, այդ թեր հավաքագրումների արդյունքում քաղաքապետարանը օրինակ չի կարողանում նոր տրոլեյբուսներ, նոր ավտոբուսներ ձեռք բերել, որ հենց այդ նույն քաղաքացիները ավելի կարճ կանգառում սպասեն։ Մենք ուրեմն եթե տենց այս գիտակցության մակարդակը չի աշխատում, իրենց դեպքում կաշխատի տուգանքին մեխանիզմը։ Նախագիծը ուրեմն բավականին փոփոխվել է կառավարությունում։ Ձեր ձայնն է, պարոն Գրիգորյան։ Կարա՞ք ցածրացնեք մի քիչ։ Շնորհակալ։ Հա, չէ, ինձ ես որ անգամ ես եմ ինձ ընդհատում, մեկ հատ հաճա։ Ուրեմն մենք քննարկում ենք ազգային ժողովում փոփոխությունների մասով չեմ բացառում բնականաբար, որ կարող են լինել փոփոխություններ, որ ասեմ այս պահին ֆիքսել ենք, որ ինչ որ բան պետքա փոփոխվի, նման արձանագրում դեռ չկա։ Որ թղթային քարտերը դուրս են գալու, միայն էլեկտրոնային է մնալու։ Մենք այդ ուղղությամբ աշխատում ենք, որ թղթային QR-ների քանակը նվազեցնենք, որովհետև թղթային QR նախ ինձ թվում է, որ որևէ տեսանկյունից ինքը մասսայական իր օգտագործումը լավ չի։ Ինչու՞։ Թղթի սպառման տեսանկյունից լավ չի, այն որ այդքան ծավալով օգտագործվում է օբյեկտիվորեն, ինչքան էլ մեր գործընկերը աշխատի, ինչ որ պահի, ինչ որտեղ թուղթը վերջանում է, նաև ունենում ենք խնդիրներ, որ տպագրությունը տոմսի QR կոդի ոչ այնքան լավ է տեղի ունենում, այսինքն իրականում այդ մեկ անգամյա թղթային տոմսերը պետք է լինեն բացառություն, ոչ թե կանոն, եւ մենք գործողություններ կատարելու ենք եւ կատարում ենք այն ուղղությամբ, որպեսզի մարդիկ անցնեն այլընտրանքային վճարման միջոցներին, այն է տրանսպորտային քարտին, բանկային քարտին, այդ տատիկ պապիկների մասով, բայց ամեն դեպքում կարծում եմ տատիկ պապիկներ էլ կլինեն, չեմ ավարտել, տատիկ պապիկներ կլինեն, որոնք նաև հնարավորություն կունենան բջջային հավելվածով օգտվել։ Տիգրան Տեր Մարգարյանը ինչպես եղավ ձեզ կրտուքից 20 օր անց միայն հրաժարական տվեց։ Դուք ինչ քննարկումներ եք Թեմա այս թեմային ես կարծում եմ, որ պարոն Տեր-Մարգարյանը, ես էդ էլ եմ լսել, որ երեկ այդ նույն հարցը տվեցիք, ինքը իր պատասխանը տվեց։ Ես անկեղծ ասեմ, եւս մի հղում կատարեմ, դեռևս 19 թվականից հանրային պաշտոններում իմ մի սկզբունքի։ Եթե այն մարդը, ով որ ինչ որ բան է ասել կամ ինչ որ գործողություն է կատարել, չգիտեմ, ձեզ հասանելի է, տեղում է, դուք հնարավորություն եք ունեցել իր գործողությունների մեկնաբանությունը իրենից ստանաք, ես մի քիչ տարօրինակ եմ համարում, ես հիմա իր գործողությունները մեկնաբանեմ։ Եվ ես անկեղծ ասեմ, Արփի ջան, ես անկեղծ ասեմ, նայեք, տեսեք, ես իմ մոտ բացարձակապես զարմանք չի հարուցել են հանգամանքը, որ այդ դեպքից հետո ակտիվորեն այդ դեպքը քննարկվել է, դուք ուզեցել եք մեկնաբանություններ, որոշ դեպքերում ստացել եք, որոշ դեպքերում չեք ստացել, ես դրան նորմալ եմ վերաբերվել, որտեղ դե ինչ որ իրադարձություն է, իհարկե ոչ ցանկալի եւ շատ բնական է, որ դուք դա լուսաբանում եք, հարց եք տալի, բայց ինձ թվում է իր երեկվա հայտարարությունից հետո օբյեկտիվորեն թեման փակված է։ բովանդակային էլ այդտեղ քննարկելու բան չկա, մարդը գործողություն է կատարել, իր գործողության հետ կապված կայացրել է որոշում, ներկայացրել է հրաժարականի դիմում։ Շարունակելը դա քննարկելը իմ կարծիքով տենց ինչ-որ հետաքրքիր թեժ թեման արհեստականորեն տակ պահելու ցանկություն է։ Դուք այստեղ նշեցիք, որ մենք ամեն ինչ անում ենք, թե չէ, սա հարցերը մինչև հիմա նենց օրակարգի մեջ են։ Հարությունը խուսափի, հա, կանատես լինելու այդպես վեճերից, հայհոյանքներից, բայց դուք ամեն դեպքում ՔՊ անդամ եք կուսակցության, ձեզ մեկ հարց։ Օրինակ, դուք ինչպես եք վերաբերվում, որ արդեն քանի օր է վարչապետի տիկինի իր էջում այսպես կիսվում է գրառումներ ու վիրավորական արտահայտություններով արձագանքում է մարդկանց։ Ես ծանոթ չեմ գրառում, ես չեմ տեսել։ Հա, անկեղծ չեմ տեսել։ Անվանում քաղաքացիներին էշ, տխմար։ Ընդդիմադիրներին է վիրավորում, շումեջ բերենք այդ բանը։ Ժորժ ջան, նորից եմ ասում, ինձ թվում է ընդհանուր առմամբ վիրավորանքի վերաբերյալ մեր դիրքորոշումը մենք բազմիցս արտահայտել ենք վիրավորանքի, ատելության խոսքի եւ ի դեպ, այսպես ասեմ, մենք այդ դիրքորոշումը արտահայտել ենք ոչ թե միայն խոսքերով, այլ նաև օրինակ ատելության խոսքը քրեականացնող կոնկրետ հոդվածներ են ընդունվել։ Մի վայրկյան, մի վայրկյան, չէ, ես հիմա որակում չեմ տալիս պարոն վարչապետի եւ տիկին Հակոբյանի խոսքին։ Ես ձեզ նոր էլի վերադառնում ենք մեր ասուլիսի սկզբին, որ քաղաքական բանավեճը, քաղաքական հայտարարությունները միանց նկատմամբ, եկեք նաև ճիշտը ընդունենք, ինչքան նաև ընտրությունների շրջանը մոտենում է, դա բազմաթիվ զեկույցներում եւ ոչ քաղաքական գործիչներից կարող եք կարդալ, դա քաղաքականության մեջ աքսիոմատիկ ճշմարտություն է։ Ինչքան ավելի մոտենում են ընտրությունները, այդքան խոսույթը թեժանում է։ Հետո ընտրություններից հետո որոշակի մեղմվում է, հետո մյուս ընտրություններին ընդառաջ էլի թեժանում է։ Ես դա այսպես ասեմ, դա կլինենք մենք, կլինեն մեր ընդդիմախոսները, թե 30, 100 տարի հետո կլինեն լրիվ այլ գործիչներ, այդ օրինաչափությունը իմ կարծիքով չի փոխվելու։ Ես կոնկրետ ձեր ասած գրառումներին, անկեղծ ասած, բովանդակային ծանոթ չեմ, դե հիմա ծանոթ չեմ, ժողովուրդ, հիմա ծանոթ չեմ, ինչ անեմ։ Չէ, մտնում եմ, բայց ծանոթ չեմ, չեմ տեսել։ Կրկին, եթե 20-ից 30% թեր հավաքագրում ունենք, մինչև թանկացումները, եթե համեմատենք շրջանի հետ, այսինքն այսպես զուտ չոր հաշվարկով կարող ենք ասել, որ մարդկանց հաշվարկ դա չկոչենք, էլի, այս սենցը այդ ուղղակի գուշակություն է։ Ասեք, լավ։ Մարդկանց մոտավորապես կեսը, այսինքն չի վճարում։ 30%-ը ո՞նց է կեսը, այդ եմ ուզում հասկանալ։ Ասում ենք 30% թեր հավաքագրում գումարի առումով։ Հաշվի առումով, որ ենթակա նախ մինչև 30%-ի մասին, հա, ոչ թե ամբողջ 30-ի, եւ երբ որ ասում է 30%, ասում է, որ ով որ պետք է վճարեր, 30%-ը չի վճարում։ Այդ հա, դա անգամ 1/3-ը չի, հա, չէ, դա անգամ 1/3-ը չի, ուր մնաց կեսը։ Ուզում եմ հասկանալ գումարը 30%-ը պակաս է թեր հավաքագրում, թե վճարման այդ նույնն է, որովհետև եթե վճար 50%-ը թանկացել է տրանսպորտը, նույնը չի։ Ինչքանով է թանկացել տրանսպորտը։ 100 դրամ էին վճարում, հիմա 30% պակաս գումար է հավաքվում, դա նշանակում է պակաս չի, 30% չվճարումներ ենք ասել, այսինքն վճարման ենթակա դեպքերը 10-ն են, ասենք 30% այդ 10-ից չի վճարում, վճարում է 7-ը, 3-ը չի վճարում։ Այո, այո։ Պարոն Գրիգորյան, մտավախություն ունեիք, Ի դեպ մի բան էլ ասեմ, չնայած դրան, բնականաբար հավաքագրումները ավելի շատ են, քան 100 դրամի ժամանակ վճարումները, էդ էլ ասեմ, բայց եւ մեր ծախսերն էլ են ավելի շատ, որովհետեւ մենք այս տարվա հունվարից գիտեք, որ գիծ են դուրս եկել նոր 171 ավտոբուսներ։ Այդ հաշվարկը անկեղծ չէ, նախ տեսախցիկների միջոցով էլ, մեր աշխատակիցների դիտարկումով էլ, վալիդատորների վճարումների հետ համադրությամբ էլ, այսինքն տարբեր մեթոդներով, բայց ամեն դեպքում էլի եմ ասում, այստեղ ստվեր չի, որտեղ ստվերը երևի ավելի պատշաճ է ասել, երբ ինչ-որ շրջանառություն կա, որը պետք է հոսի բյուջե, բայց բյուջե չի հոսում, այս տիպի հաշվարկները իրանք միշտ մի քիչ անշնորհակալ գործ է, որտեղ շատ ճշգրիտ իրան հաշվարկել հնարավոր չի։ Տարբեր գնահատումների ժամանակ տարբեր թվեր ենք ստացել, բայց քանի որ մոտավորապես պլյուս-մինուս 30%-ից կամ դրանից ցածր սահմանում ա եղել, դրա համար ասում ենք մինչև 30%։ Կարելի է երևի այդպես ասել, առնվազն այս եղած հաշվարկների հիման վրա ավելի ճշգրիտ վերլուծության գալ հնարավոր չէ։ Պարոն Գրիգորյան, մտավախություն ուներ Տիգրան Ավինյանը, որ եթե ինքը պաշտոնանկանի Տիգրան Տեր-Մարգարյանին, ապա Հանրապետություն ԿՊ կոալիցիան կխզվի, քանի որ ինքը անցյալ տարի, երբ քաղաքապետարան միջադեպ էր եղել։ Այդ որ ասում եք, պարոն Ավինյանը նման մտահոգություն ա ունեցել, այդ ձեր դատողության հիմքը մի հատ խնդրում եմ նշեք։ Չէ, պնդեցիք, հարց, լավ։ 2002 թվականի վերջին, երբ քաղաքապետարանում միջադեպ եղավ թաղապետերի մասնակցությամբ, Տիգրան Ավինյանն ասաց. հատուկ նախազգուշացնում եմ, հետագայում որևէ նման արարք չի ներվելու, բայց փաստորեն, քանի որ ինքը չազատեց Տիգրան Տեր-Մարգարյանին, ստացվում է, որ ներեց եւ իր խոստմանը տեր չեղավ։ Ես կարծում եմ, որ երբ որ, այսպես ասեմ էլի, տեսեք, եթե դուք պատասխանատվության միջոցը պատկերացնում եք, որ մենակ անձը պետք է իր պաշտոնից ազատվի, այդ տրամաբանության մեջ միգուցե ճիշտ եք ասում, բայց ես օրինակ այդպես չեմ պատկերացնում, ես իմ օրինակով ասեմ։ Ասենք, երբ որ քաղաքապետը գործակարգավարական խորհրդակցության ժամանակ ուղիղ եթերում քո որպես իր ենթակայի որևէ վարքագծի մասով բացասական արտահայտվում կամ ոչ պատշաճ է համարում այդ վարքագիծը, ես իմ օրինակով ասեմ, ինձ թվում է, կարող է դեպք լինի, որ ես նախընտրեմ ինձ ինքը աշխատանքից ազատի, քան ասենք հրապարակավ իմ գործողություններին նման որակում տա։ Եթե դա որպես պատասխանատվություն նայենք, դեպք կարա լինի, անկեղծ եմ ասում, որ դա իմ համար ավելի մեծ պատասխանատվության ես համարեմ, քան եթե ինձ աշխատանքից ինքը ուղղակի իր որոշմամբ ազատեր։ Իսկ ինքը այդ գործողությունների մասով շատ հստակ իր դիրքորոշումը գործակարգավարական խորհրդակցությանը արտահայտել է, միևնույն ժամանակ այո ասել է, որ դատավորի դեր չի ստանձնելու, որովհետև քրեական գործ հարուցված, ինչից հետո պարոն Տեր-Մարգարյանը որոշում է կայացրել, որը ես կարծում եմ, որ ճիշտ որոշում է կայացրել։